Բելարուսի նախագահը Բաքվից արդեն հեռացել էր, երբ բելարուսական հեռուստաալիքը տարածեց նրա այցի մասին տեսանյութ, որում Ալիևի հետ ասուլիսի ժամանակ Ալեքսանդր Լուկաշենկոն խոսում է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման եւ Հայաստանի ղեկավարներին Իլհամ Ալիևի առաջարկների մասին։ Երբ ես նախագահ չեմ լինի, շատ բաներ կպատմեմ, թե Իլհամ Հեյդարիչը հայ ժողովրդին եւ Հայաստանի ղեկավարներին ինչ էր առաջարկում հակամարտությունը կարգավորելու համար։ Քանի դեռ նախագահ է, Լուկաշենկոն պատմում է Իլհամ Ալիևի միայն մեկ առաջարկի մասին, խոսքն Արցախի դիմաց գումար վճարելու մասին է։ Լուկաշենկոն հստակեցնում է, դա Ալիևն առաջարկել է, երբ նավթի գինը 100 դոլարին մոտ էր։ Նա ինձ ասաց, լսիր, դու հայերի հետ լավ հարաբերություններ ունես, նրանց փոխանցիր, որ պատրաստ են վերականգնել ոչ միայն Ղարաբաղ, այլև ոտքի կանգնեցնել Հայաստանը։ Նույնիսկ առանց գումարի չափը նշելու ասացիր, նրանց փոխանցիր, որ պատրաստ են միանգամից վճարել, որ այս հարցը խաղաղ կարգավորենք։ Սրա մասին առաջին անգամ եմ հրապարակային խոսում, մտածում եմ, դեմ չես, չէ՞, որ սա ասացի։ Я думаю, ты же не против, что я так сказал. Это все, что хочешь говорить. Уже ты все сказал. Ты что думаешь, Аса? Артен Аменинч Асаци. Было такое, но армянское руководство отказалось от этого. Եղել է այդպիսի բան, Հայաստանի ղեկավարությունը հրաժարվեց դրանից, նախկին ղեկավարությունը Փաշինյանից առաջ։ Կես տարի առաջ, դեկտեմբերին տարածվել էր Ալեքսանդր Լուկաշենկոյի եւ Սերժ Սարգսյանի խոսակցության ձայնագրությունը, որում Լուկաշենկոն փոխանցում էր Իլհամ Ալիևի առաջարկը 5 միլիարդ դոլար առաջին փուլում տարածքների դիմաց։ Սերժ Սարգսյանը մերժել է առաջարկը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։